Ողջույն իմ արժանապատիվ սիսիանցիներ։ Սիրելի սիսիանցիներ, իմ մեր տարածաշրջանում պատասխանատու և կարևոր հանդիպում է։ Սիսիանում է Հայաստան դաշինքը նախագահ Ռոբերտ Քոչարյանի առաջնորդությամբ։ Մի հատ ողջունենք։ Անչափ ցավում եմ, որ այս պահին ֆիզիկապես ձեր կողքին չեմ և չեմ կարող սեղմել յուրաքանչյուրի ձեռքը, քանի որ գտնվում եմ կալանքի մեջ։ Բայց ուզում եմ ձեզ վստահեցնել, որ ոչ մի պատ, ոչ մի սահման և ոչ մի ապօրինի կալանք չի կարող ինձ կտրել իմ Սիսիանից և իմ սիսիանցուց։ Իմ սիրտն ու միտքը այս պահին ձեր հետ է։ Սիսիանն ինձ համար սոսկ աշխարհագրություն չէ, այն մեր պայքարի, մեր պատվի ու մեր ապագայի հիմնասյունն է։ Մեր դեմ կիրառելով ճնշումներ ու ապօրինի կալանքներ միայն մի բան են ապացուցում, որ մենք ճիշտ ճանապարհին ենք ու մեր ձայնը լսելի է։ Դրանք մեզ չեն թուլացնում, այլ ընդհակառակը ավելի են ամրացնում մեր կամքը։ Կոչ եմ անում բոլորիդ լինել միասնական, համախմբված և վճռական։ Մեր տարածաշրջանը ու մեր բնակիչները արժանի են ապահով, հզոր և արժանապատիվ կյանքի, և մենք միասին հասնելու ենք դրան։ Միասին կարող ենք։ Միասին կարող ենք։ Միասին կարող ենք։ Սիրելի սիսիանցիներ, ես ձեզ վստահեցնում եմ, Հայաստանը այս վիճակից կարող է հանել Հայաստան դաշինքը նախագահ Ռոբերտ Քոչարյանի առաջնորդությամբ։ Դա ապացուցում է իր տեսակը, իր արժանապատվությունը և իր անցած ճանապարհը։ Սիրելի սիսիանցիներ, նվիրյալ թիմակիցներ, հավատարիմ ընկերներ և բարեկամներ, շնորհակալ եմ ձեզանից յուրաքանչյուրից ձեր տոկունության, ձեր հավատի և ձեր անկոտրում ոգու համար։ Ուրեմն այսպիսով, հունիսի 7-ին ընտրում ենք համար 17-ին, հունիսի 7-ին ընտրում ենք համար 17-ին և հունիսի 7-ին ընտրելով համար 17-ին վռնդում ենք այս չարիքի իշխանությանը և ունենում ենք մրցունակ և անվտանգ Հայաստան։ Սիրելի Աստված պահապան բոլորիդ, Աստված բոլորիդ ընտանիքներին պահապան։ Ուժեղ ենք միասին։ Տեսություն։